Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում շարունակվում են տարեկան հաշվետվությունները, այսօր Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը լսել է Լոռու մարզպետարանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետին, վերջինս բացի կատարված աշխատանքներից խոսել է նաեւ անելիքների մասին։ Վաչե Մատինյանն է պատմում։ Լոռու մարզպետարանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայ Պապոյանը մարզպետ Արթուրն Ալբանդյանին ներկայացրեց 2015 թվականին վարչության կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Հրայ Պապոյանը ներկայացրեց վարչության աշխատողներին եւ նրանց կողմից կատարվող աշխատանքները, վարչության խնդիրն է ֆինանսների եւ սոցիալ-տնտեսական միասնական քաղաքականության ձևավորման բնագավառում Հայաստանի օրենսդրության մարզպետին վերապահված լիազորությունների լիարժեք եւ արդյունավետ իրականացման ապահովումը։ Վարչության համար որպես աշխատանքների հիմք է հանդիսացել Լոռու մարզի 2015-ից 2018 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման եւ վարչության 2015 թվականի աշխատանքների ծրագրերը։ Վարչության պետը մարզպետին ներկայացրեց գործառույթների իրականացումը բաժինների։ Ֆինանսատնտեսագիտական բաժնի կողմից իրականացվել են հետևյալ գործառույթները. մարզի համայնքների բյուջեների կատարման եւ բյուջետային գործընթացի վերահսկողության, բյուջեների կազմման ուղղության մեթոդական օգնության ցուցաբերում, թիմերի եւ դրանց ենթակա բյուջետային հիմնարկների, հոակների վերաբերյալ հաշվետվությունների եւ հաղորդումների ընդունում, ստուգում, ամփոփում, համայնքների սեփական եկամուտների հավաքագրման վերաբերյալ ամենօրյա տեղեկատվության մշակում եւ ներկայացում մարզպետին, փոխմարզպետներին եւ թիմ վարչությանը։ Մարզպետարանի հողի հարկի եւ գույքահարկի տեղեկատվական տվյալների շնորհանի վարում տեղեկատվության մշակում պետական բյուջեից տրամադրվող ֆինանսական դոտացիայի ելակետային տվյալների, սուբյենսիաների ծրագրերի ամփոփում եւ ներկայացում։ Մարզպետարանի աշխատակազմի գնումների գործընթացի կազմակերպում, ինչպես նաև համայնքների եւ ՊՕԱԿ-ների գնումների գործընթացի աջակցում, վարչական վերահսկողության ֆինանսական հատվածի ապահովում, իրավական ակտերի, գրությունների նախագծերի կազմում։ Հրայ Պապոյանը նշեց, որ վարչության ֆինանսատնտեսական բաժինը տարվա ընթացքում ժամանակին կատարել է տապով եւ այլ հանձնարարականներով իր առջև դրված բոլոր խնդիրները։ Ընդունվել եւ ամփոփվել է մարզի համայնքների բյուջեները եւ դրանց կատարման վերաբերյալ ամսական եւ երամիսական հաղորդումները, տարեկան հաշվետվությունները մարզպետին ու պետական այլ համապատասխան մարմինների ներկայացնելու համար կազմվել է անհրաժեշտ տեղեկանքներ, հաշվետվություններ, հաղորդումներ եւ այլ փաստաթղթեր։ Ընդունվել են համայնքների կողմից ներկայացվող 2016 թվականին սուբվենցիաների հայտերը, ստուգվել, ամփոփվել եւ ներկայացվել է Հայաստանի ֆինանսների նախարարություն։ Ընդհանուր առմամբ հայտ է ներկայացել 4 քաղաքային համայնք, ընդամենը 13 ծրագիր, 1 միլիարդ 513 միլիոն 889 700 դրամ գումարով։ Վանաձոր քաղաքը ներկայացրել է Գործարանային փողոցի թիվ 1 կամրջի նորոգումը 40 միլիոն, քաղաքի Հալաբյան փողոցի կամրջի նորոգումը 100 միլիոն, քաղաքի Ծանրամարտի մարզադպրոցի վերակառուցումը 46 միլիոն 625 200 դրամով։ Ալավերդի քաղաքը ներկայացրել է քաղաքի բազմաբնական շենքերի տանիքների նորոգում 283 միլիոն 522 000, քաղաքի բազմահարկ շենքերի վերելակների նորոգում 12 միլիոն 890 000, քաղաքի Սանահին թաղամաս ակներ ճանապարհի փոսային նորոգում 36 միլիոն դրամով։ Տաշիր քաղաքի մշակույթի տան հիմնանորոգում 270 միլիոն, քաղաքի 12 բնակելի շենքերի տանիքային վերանորոգում 150 միլիոն, արտադպրոցական կենտրոնի վերակառուցում 50 միլիոն, ներքաղաքային փողոցների ասֆալտապատում 300 միլիոն դրամով։ Ստեփանավանի քաղաքային մանկատան զբոսայգու հիմնանորոգում եւ բարեկարգում 39 միլիոն 956 000 500, քաղաքի Միլիոնի փողոցի հիմնանորոգում 168 միլիոն 855 000 600, քաղաքի մանկապատանեկան մարզադպրոցի հատակների հիմնանորոգում 16 միլիոն 13 000 400 դրամով։ Համայնքների սեփական եկամուտները 2015 թվականի կտրվածքով կազմել է 1 միլիարդ 661 միլիոն 600 000 դրամ, 2014-ի 1 միլիարդ 619 միլիոն 700 000 դրամի դիմաց, կամ եկամուտների ինդեքսի աճ 2014-ի նկատմամբ կազմել է 102.6%, բարձրացակաճ 2014-ի նկատմամբ 41 միլիոն 900 000 դրամ։ Վարչական բյուջեի եկամուտների պլանը մարզում կատարվել է 99.8%-ով նախորդ տարվա 100%-ի դիմաց, իսկ ֆոնդային բյուջեի եկամուտների պլանը մարզում կատարվել է 92.7%-ով, կրկնելով նախորդ տարվա ցուցանիշը։ Խոսվեց նաև 2015 թվականին արձանագրված թերությունների մասին։ Ոչ բոլոր համայնքներում կազմվող բյուջեները լինում են իրատեսական, թերություններ կան հողի հարկի եւ գույքահարկի բազաների վարման աշխատանքներում, համայնքների քարամյա զարգացման ծրագիրը հաճախ հիմք չեն հանդիսանում տվյալ տարվա բյուջեի կազմման գործընթացում, համայնքային բյուջեները հիմնականում ծախսային բյուջեներ են, հատկապես գյուղական համայնքների, այն դեպքում, երբ առաջի կամ մի քանի տարում նախատեսում է
իրականացնել ծրագրային բյուջեավորման, որը կարևոր տեղ կտրվի բյուջեի քանակական և որակական ցուցանիշներին։ Հրայր Պապոյանը մարզպետին առաջարկեց նաև գործարկել համայնքների ղեկավարների սեփական եկամուտների հավաքագրման աշխատանքների գնահատման համակարգ, այդ համակարգում կարևորելով հիմնական եկամտատեսակների հավաքագրման մակարդակը, բյուջեի եկամտային մասում նրանց կարևորությունը։ Բյուջեի եկամտային մասում նրանց կարևորությունը, որի առնչությամբ առաջարկում է համայնքների սեփական եկամուտների հավաքագրման միջին հավասարակշռված գնահատական ստանալ, ապա դրանից ելնելով համայնքներին դասակարգել 4 հիմնական խմբերում։ Առաջին արդյունավետ համայնքներ 100%, երկրորդ կայուն համայնքներ 90-100%, բացթողումներով համայնքներ 80-90%, և 4-րդ խնդրահարույց համայնքներ մինչև 80%։ Վաշե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկում, այսօր իմ գործընկերը եղել է Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, իմ զրուցակիցն է ՃԿԿ ավագրահանգիչ Սուրեն Մարանդյանը։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, թե այսօր, քանի որ ամենացուրտ օրն է ձմռան, ինչպիսին է իրավիճակը Լոռու մարզի ավտոճանապարհներին և ինչպիսի վտանգներ կան ճանապարհին։ Բարև ձեզ, այսօր Լոռու մարզում մենք չունենք փակ ճանապարհ, մեր մոտ միայն դժվարանցանելի է Վանաձոր Ալավրդի ճանապարհահատվածը, տեղ առկա է մեր կարսառույց, քանի որ տեղեր կան, որտեղ արև չի ինկնում։ Չնայած ճանշինի կողմից մշտապես իրականացվում է ճանապարհի մաքրման և մշակման աշխատանքներ։ Վթարներ, դեպքեր, պատահարներ եղել են այս ընթացքում։ Օրվա ընթացքում ճանապարհների հետ կապված, մեր կարսառույցի հետ կապված դեպքեր, պատահարներ չեն ունեցել։ Ունեցել ենք 1 հրդեհի դեպք, ինչպես նաև 2 կենցաղային կանչ։ Լավ, խնդրեմ ներկայացրեք, ինչպիսի խորհրդատվություն կարելի է տրամադրել այն մարդկանց, ովքեր ստիպված պետք է ճանապարհ դուրս գան կամ ցրտահարությունից խուսափելու համար ինչ քայլեր պետք է ձեռնարկել։ Առաջնային խորհուրդ կտայի գիշերային ժամերին, քանի որ ամենացուրտ օրերից մեկն է լինելու, խորհուրդ կտայի բնակիչներին, որ գիշերը, եթե օգտվելու են տաքացնող սարքերից, անպայման լինեն ուշադիր և հետևողական, որպեսզի հրդեհի պատճառ չդառնա։ Լավ, խոսենք նաև ստացված հեռախոսազանգերից, ինչպիսի կանչեր են եղել և քանիսն են դրանք եղել։ Օրվա ընթացքում ստացել ենք 400-ից ավել հեռախոսազանգ, հիմնականում տեղեկատվական բնույթի են զանգերը, բնակիչներին անհանգստացնում է ջերմաստիճանը, ինչպես նաև ճանապարհների անցանելիությունը։ Ահազանգեր, որպես դեպքեր ունեցել ենք 1 հրդեհ և 2 կենցաղային կանչ, վտանգավոր ոչինչ չենք ունեցել։ Հավելելու ասելիք ունեք։ Ոչ, այսքանը երևի։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնենք, որ մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօրվա 911-ն այսպիսին էր։ Լոռու մարզում մեծ թափով շարունակվում է ԴՎԲՏ2 սարքերի հատկացման գործընթացը։ Մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզում սկսվել է ԴՎԲՏ2 թվային սարքերի հատկացման գործընթացը։ Մարզի 9709 ընտանիք 10 աշխատանքային օրվա ընթացքում կստանան ԴՎԲՏ2 ընդունիչ սարքը, որը հնարավորություն կտա դիտել թվային հեռարձակման լիցենզիա ունեցող հեռուստաալիքները։ Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանում պետք է տրամադրվի 3245, Սպիտակում 2746, Ստեփանավանում 2330, Թումանյանում 889 և Տաշիրում 499 սարք։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը նշեց, որ սոցիալական գործակալություններից հեռու գտնվող համայնքների բնակիչների համար մարզպետը հատուկ հանձնարարական է տվել։ Ուրեմն հանձնարարականը տրված բոլոր սոցիալական ՍՏԳ-ներին, իրանց պետերին և աշխատակիցներին, համագործակցեն գյուղապետերի հետ, որպեսզի որքան հնարավոր ավելի մատչելի դարձնենք մեր քաղաքացիներին տվյալ սարքերի ստացումը, այսինքն հեռավոր գյուղեր իրենք անմիջապես պիտի տանեն ներկայացնեն։ Պայմանավորվածություն ունենք մի քանի գյուղապետերի հետ, Մարգահովիչ, Շահումյան, Լեռնապատ, որ սարքերը տեղափոխենք գյուղեր, որպեսզի դարբաս, որպեսզի ավելորդ դժվարություն չկրեն քաղաքացիներ կանալով Վանաձոր քաղաք և տեղում կբաժանվի սարքերը։
Սոցիալական գործակալությունները եւս մեկ անգամ հիշեցնում են, որ այն քաղաքացին, ով ներառված է ցուցակում եւ պետք է ստանա ԴՎԲՏ 2 սարքը, ապա ստանալու համար պետք է ներկայանա ընտանիքի սոցիալական անձնագրով եւ իր անձնագրով։ Օգնությունը կարող է ստանալ նաեւ ցուցակումն գրկված շահառուն կամ նրա ընտանիքի սոցիալական անձնագրում հաշվառված չափահաս անձանցից մեկը։ Շահառուի կողմից օգնության ստացման անհաղթահարելի դժվարության, հիվանդության, ծերության, հաշմանդամության, անշարժողունակության դեպքերում տվյալ տարածքը սպասարկող տարածքային մարմնի իմացությամբ օգնությունը կարող է ստանալ շահառուի հետ ազգակցական կապ ունեցող այն քաղաքացին, ով տարածքային մարմնին կներկայացնի իր և շահառուի անձնագրերը։ Շահառուի ընտանիքի սոցիալական անձնագիրը, ինչպես նաև նրա կողմից գրված օգնության ստացման մասին լիազորագիր առանց նոտարական վավերացման։ Իսկ ովքեր դեռ տեղյակ չեն իրենց անապահովության բալից, չգիտեն թե կան ցուցակներում թե ոչ, ապա կարող են զանգահարել իրենց տարածաշրջանի սոցիալական գործակալություն։ Ցուցակները հունվարի 19-ից փակցված են սոցիալական գործակալություններում։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։